Այս աղցանը իմ ամենասիրելի ամառային բաղադրատոմսերից մեկն է և վստահ եմ ձեզ էլ կհմայի։ Պատրաստում ենք բրոկոլիով և կարամելիզացված հավի կրծքամսով չափազանց համեղ աղցան։ Կարևորը հավի կրծքամիսը ճիշտ համեմելն է։ Միսը բաժանում ենք հարմար կտորների, վրան ավելացնում ենք սոյայի սոուս, բուսայուղ, պապրիկա, մի փոքր սև պղպեղ, մի լավ խառնում ենք և թողնում ենք առնվազն 30 րոպե։ Բրոկոլին բաժանում ենք մանր ծաղկաբույլերի, դնում ենք աղաջրի մեջ, թողնում ենք 10-ից 15 րոպե։ Չոր թավայի մեջ տապակում ենք հավի կրծքամիսը, մինչև ստանանք գեղեցիկ կարմիր երանգ։ Եթե անգամ բրոկոլի չեք սիրում, վստահեցնում եմ, որ այս տարբերակը ձեզ շատ դուր կգա։ Որպեսզի արագ ստացվի, բրոկոլին և եգիպտացորենը եփում ենք նույն կաթսայի մեջ։ Բրոկոլին խաշում ենք ընդամենը 3-ից 4 րոպե, այնուհետև իջեցնում ենք սառը ջրի մեջ։ Հիմա տեսեք, թե ինչ գեղեցիկ գույներ ենք համադրում։ Բրոկոլիի վրա ավելացնում ենք եգիպտացորենը, անկորիզ ձիթապտուղը, քերիչով անցկացրած մեկ գազար և մանր կտրտած համեմ։ Ավելացնում ենք կարամելիզացված հավի կրծքամիսը, մի փոքր աղ համերը հավասարակշռելու համար, ձիթապտղի ձեթ և իհարկե բալզամիկ սոուս, որ այս աղցանը յուրահատուկ է դարձնում։ Մի լավ խառնում ենք, որպեսզի համերը միախառնվեն և մատուցում ենք։ Սա չափազանց համեղ է, անպայման դուք էլ փորձեք։